Германия и канцлер Ангела Меркель тегапохох Игнатира завартоц отанабаканум вайречк катарец мот 14:00-ին. Меркель Игнатири вайречкн у неран димаворелу паштонакан арарогутюна варчапет Пашиняна фейсбукян ուղիղ եթերում էր ցուցադրում. Երևանի завартоц отанабаканум димаворում եմ Ангела Меркелин, գրել էր վարչապետը. Меркели айце երկորյա է 1995 թվականից պաշտոնական айцով Հայաստան ժամանած Գերմանիայի Դաշնային Հանրապետության պաշտոնյաների մեջ կանցլերի айцն աննախադեպ է։ Մինչև այս айցեր են եղել Բունդեսթագի նախագահի, փոխվարչապետի եւ արտաքին գործերի Դաշնային նախարարի մակարդակով։ Այս айցին նախատեսված են կանցլերի բանակցությունները մեր երկրի ղեկավարների, այդ թվում նաեւ նախագահ Արմեն Սարգսյանի հետ։ Հենց օդանավակայինից կանցլեր Մերկելը ուղևորվեց Ծիծեռնակաբերդի հուշահամալիր, հարգանքի տուրք մատուցելու հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Նրան ուղեկցում էին արտաքին գործերի նախարար Զորաբ Մնացականյանը եւ Երևանի քաղաքապետի պաշտոնակատար Կամո Արեյանը։ Գերմանիայի խորհրդարանը հայոց ցեղասպանության ճանաչման որոշումը ընդունել դեռ 2005-ին։ 2016 թվականին Բունդեսթագն ընդունել է հայոց ցեղասպանության բանաձևը։ Հիմա Ծիծեռնակաբերդի հուշահամալիրի հիշողությամբ ուրակում նաև Մերկելի տնկած ծառնե լինելու։ Արդեն երեկոյան հայաստանյան այցի արդյունքները Հայաստանի վարչապետն ու Գերմանիայի կանցլերը կամփոփեն համատեղ ասուլիսում։ Աննա Գրիգորյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։ Գերմանիան Վրաստանին 150 միլիոն եվրո վարկ կտրամադրի առաջին ստորգետնյա գազապահեստարանը կառուցելու համար։ Անգելա Մերկելն այդ մասին հայտարարել է Թբիլիսի կատարած պաշտոնական այցի շրջանակում։ Նա վրացի գործընկերոջը հայտնել է տնտեսության ոլորտում ավելի սերտ համագործակցելու ցանկության մասին։ Կանցլերի այցի շրջանակում ստորագրվել են ավելի քան 190 միլիոն եվրոյի համաձայնագրեր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանձնարարությամբ առաջին փոխվարչապետ Արարատ Միրզոյանն իր ընթացիկ աշխատանքային պարտականություններին զուգահեռ նախապատրաստական աշխատանքներ կտանի հետևյալ ուղություններով. սահմանադրական բարեփոխումներ, ընտրական օրենսդրության բարեփոխումներ, անցումային արդարադատություն. Այդ մասին Միրզոյանը գրել է Facebook-յան իր էջում։ Ռազմական ոստիկանությունը բացահայտել է փաստաթղթերի կեղծմամբ դիզվառելիքի յուրացման դեպք, այս մասին հայտնում են Հայաստանի պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանությունից։ Ոստիկանության աշխատակիցների կողմից օպերատիվ տվյալների իրացման արդյունքում պարզվել է, որ Հայաստանի պաշտպանության նախարարության Ն զորամասի X հենակետում 2017 թվականի հունիս ամսից մինչ օրս անձնակազմի կերակրի պատրաստման համար հենակետի պահեստից յուրաքանչյուր օր դուրս է գրվել X լիտր դիզվառելիք, մինչդեռ կերակուրը պատրաստվել է այլ եղանակով։ Վերնշված ժամանակահատվածում կեղծ փաստաթղթերով դուրս է գրվել եւ յուրացվել է 1640 լիտր դիզվառելիք։ Փաստի արդիվ պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանությունում նախապատրաստվում են նյութեր։ Ռազմական ոստիկանությունը պարզել է, որ պաշտպանության նախարարության Ն զորամասի 2-րդ գումարտակի հրամանատար մայոր Ա. Խաչատրյանը Ն զորամասի առաջին կենտրոնում ծառայության անցնելու համար 2017 թվականի հուլիս-օգոստոս ամիսներին քաղաքացի Ս. Սարգսյանից պահանջել եւ արձարն ստացել է 2500 ԱՄՆ դոլար գումար։ Մայոր Խաչատրյանը խոստովանել է մեղքը եւ հայտնել, որ քաղաքացու ծառայության անցնելու հարցը չի կարգավորվել եւ այս տարվա օգոստոսի սկզբին նրան է վերադարձվել 200,000 դրամ։ Փաստի առիթով ռազմական ոստիկանությունում նախապատրաստվում են նյութեր։ Արդարադատության նախարարն ու Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանը այցելել են Աբովյան քրեակատարողական հիմնարկ, ծանոթացել կին դատապարտյալների պահման պայմաններին եւ քրեակատարողական հիմնարկում ամերիկյան աջակցությամբ իրականացվող մասնագիտական ուսուցման ու վերականգնողական ծրագրերի արդյունքներին։ Նրանք շրջել են տարածքում, եղել համակարգչային սենյակում, մարզասրահում, վարսահար դարման սենյակում, բժշկական տեղամասում, ներկա են գտնվել նաեւ դատապարտյալների ձեռքի աշխատանքների ցուցահանդեսին։ Երևանի ավականու ընտրությունների նորինած երկիր կուսակցության ցուցակը կգլխավորի Մհեր Շահգելդյանը։ Որոշումն ընդունվել է կուսակցության 3 կայացած քաղաքական խորհրդի ընդլայնված նիստում։ Նիստում միաձայն որոշվել է նաև, որ Երևան քաղաքի ավականու ընտրություններին ՕԷԿ-ը մասնակցելու է «Մենք ենք ու մեր Երևանը» կարգախոսով։ Այստեղ այն ջերմի աշխատում։ Այս բանն աշխատում է։ Հա։ Ուրեմն կրակ իրականացվում է։
Թափուր աշխատատեղը Շիրակի մարզպետարանում։ Աշխատանք փնտրող քաղաքացիների հոսքը չի դադարում։ Տիգրան Կակոյանն ավարտել է Երևանի պետական համալսարանի քաղաքագիտության բաժինը։ Արտիկի պետական քոլեջում է աշխատել։ Հայոց ժողովրդի պատմություն է դասավանդել։ Հայտարարությամբ ծանոթացել է աշխատատեղերի ցանկին ու շտապել դիմում գրելու։ Դիմել եմ կոնկրետ ֆինանսական սոցիալ-տնտեսական բաժնի առաջին կարգի մասնագետի ժամանակավոր թափուր տեղի համար։ Մարզում տվյալ բնագավառը ինչ շատ է հուզում, շատ է հետաքրքրում, ու ցանկությունս մեծ է զբաղվելու կոնկրետ տվյալությամբ։ Համենայն դեպս ամեն ինչ կներդնեմ, որպեսզի հաջողվի։ Անձնակազմի կառավարման բաժնի առաջատար մասնագետ, իրավաբանական բաժնի առաջատար մասնագետ, տեղական ինքնակառավարման մարմինների հարցերով բաժնի առաջատար մասնագետ, այնտեղ կա գյուղատնտեսության և բնապահպանության վարչության գյուղատնտեսության բաժնի առաջի կարգի մասնագետ, ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության ֆինանսատնտեսագիտական բաժնի առաջին կարգի մասնագետ, ԱՄՍ-ի տարածքային գործակալության, սոցիալական աջակցության տարածքային գործակալության առաջին կարգի մասնագետ, գյուղատնտեսության և բնապահպանության վարչության գյուղատնտեսության բաժնի գլխավոր մասնագետի պաշտոնը, ներքին աուդիտի բաժնի առաջատար մասնագետ։ 15 թափուր աշխատատեղ կա։ 9 ժամանակավոր պաշտոնների մասին է հայտարարել Շիրակի մարզպետարանը։ Ժամկետային աշխատանքային պայմանագրեր կկնքվեն դիմողներից ընտրվածների հետ մինչև մրցույթի անցկացումը։ Առաջատար և գլխավոր մասնագետների համար կան պաշտոններ, որ սահմանված է բարձրագույն կրթության պահանջ, կա պաշտոններ, որ ուղղակի բարձրագույն կրթություն։ Եվ առաջատար և գլխավոր պաշտոնների համար սահմանված է նաև աշխատանքային ստաժի պահանջներ, որոնք բավականին շատ են կամ կամերով են նշված են, պետք է որևէ մեկը բավարարի։ Իսկ կրտսեր պաշտոնների համար սահմանված չեն որևէ պահանջ։ Առնվազն միջնակարգ կրթություն ունեցողը կարող է դիմել կրտսեր պաշտոնների համար, չի պահանջվում և բարձրագույն կրթություն և աշխատանքային ստաժ։ Առաջին կարգի մասնագետի համար պահանջներն այնքան մեծ չէին, դե հիմնական պահանջը աշխատանքային փորձն է, աշխատանքային փորձս բնականաբար քիչ էր դրա համար, հենց առաջին կարգի մասնագետի համար ամեն ինչ մատչելի էր։ Հիմնականում աշխատանքային ստաժ չունենալու պատճառով դիմորդները կրտսեր պաշտոններին համար են դիմել, մեկը մի քանի տեղ է դիմել փորձելու համար, որ կարող է մի տեղ չստացվի, մյուս տեղը նշանակվի։ Որոշ ժամանակավոր հաստիկների համար դիմումներ չեն ներկայացվել։ Պաշտոնի անձնագրերում սահմանված պահանջներին չհամապատասխանելու պատճառով, օրինակ, իրավաբանական բաժնի առաջատար մասնագետի աթոռը կշարունակի թափուր մնալ։ Դիմումներն ընդունվել են 3 աշխատանքային օրվա ընթացքում, արդյունքները կամփոփվեն վաղը։ Դիմողներից որևէ մեկը կնշանակվի ժամանակավոր պաշտոնում։ Նազլի Ելբակյան, Խան Հովանիսյան, այսօր։ Հուսադրող է, որ կառավարությունն առաջին անգամ քննարկում է հարցեր, որոնք տարիներ շարունակ բարձրաձայնվում է։ Այս մասին լրագրողների հետ հանդիպման ժամանակ ասել է բնապահպան Կարինե Դանիելյանը, անդրադառնալով Սևանից 40 միլիոն խորանարդ մետ ջրար կատարելու երեկվա կառավարության որոշմանը։ Ըստ փորձագետների, Սևանալի ճգտնվում է ծայրահեղ վիճակում և նոր ջրարը ավելի կվատացնի լճի վիճակը։ Հիդրոէկոլոգիայի ու ձկնաբանության ինստիտուտի տնօրեն Էվելինա Ղուկասյանն ավելացրել է, որ 1960-ականներին ևս ջրի ծաղկում է եղել, ընդ որում նույն մակարդակի։ Լճի մակարդակի բարձրացմամբ կմեծանա լճի ջերմունակությունը, այսինքն այդ լիճը ավելի դանդաղ կսառչի և ավելի դանդաղ կտաքանա։ Ինչպես արդեն դուք ինքներդ համոզվեցիք, ջրի տաքացումը լուրջ հետևանքներ է ունենում։ Տաքացման արդյունքում անմիջապես ակտիվանում են բոլոր կենսական պրոցեսները, դուք գիտեք, նաև քիմիական ռեակցիաների արագությունն է մեծանում, և դրա հետ միասին նաև ջրի մուրների համար ստեղծվում են խիստ նպաստավոր պայմաններ նրանց աճի զարգացման համար, ինչը տվյալ դեպքում անցանկալի է Սևանա լճի համար։ Խոսել մշտապես Սևանա լճից ավելորդ ջրար իրականացնելու մասին մենք կտրուկ դեմ ենք, կտրականապես նշում ենք, որ ցանկացած միլիոն խորամարդ խորանարդ ջրի կորուստը մեզ համար դա նաև էկոլոգիական վիճակի վատացում է։ Այնպես պետք է փոխենք կառավարման համակարգը, որ մյուս տարի գոնե մենք այլևս Սևանին չդիմենք։
Աստված դա իրոք այդպես լինի, փոքր հեկերի խնդիրը քննարկվեց նաև, և այս առումով ասեմ, որ երբ այդ կապուտ կանաչ ջրմուրների այդ ծաղկումը տեղի ունեցավ, որը ինձ համար ուղղակի լճի ճիչ է, էլի, որ այսպես կյանքի մահու սահմանին է, մախր նայեք ինձ, էլի։ Քնչական կոմիտեն Դիլիջանի ազգային պարկի պահաբաժիններում բացահայտել է ապօրինի ծառահատումների դեպքեր, 17 անձի մեղադրանքի առաջադրվել։ Ապօրինի ծառահատումները կատարվել են 2014-ից 17 թվականներին Հաղարծին, Շամախյան և Դիլիջան մասնաճյուղերի պահաբաժիններում։ Ապօրինի հատվել է մոտ 9500 հատ տարբեր տեսակի և տրամագծերի ծառ, ինչի հետևանքով պետությանը պատճառվել է առանձնապես խոշոր չափի մոտ 1.5 միլիարդ դրամի վնաս։ Մեղադրանքի առաջադրվել նաև Դիլիջանի ազգային պարկի տնօրենին, խափանման միջոց ընտրվել կանանավորումը և հայտարարվել հետախոզում։ Ձեր բերված տվյալներով պարզվել է, որ ապօրինի ծառահատումներին մասնակցում են ինչպես անտարապահները, այնպես էլ առանձին պաշտոնատար անձինք Դիլիջան ազգային պարկում աշխատող։ Ինչի համար ենք սա հիմնավոր համարում, որտեղ քրեական գործով ձերբերված տվյալները տեղում դեպքի վարի զնությունները ցույց են տալիս, որ ապօրինի ծառահատումից հետո կոճղերը անտարապահների կամ մեկնարած գիտության մեկ այլ անձի կողմից կամ կսայուղի միջոցով ծածկվում է հատված մակերեսը, որպեսզի հնարավոր չլինի որոշել հատման վաղեմությունը, կամ անվադողի միջոցով այրում են կտրած կոճղը, հետագայում նույնպես վաղեմությունը որոշելու և իրենց պատասխանատվության հարցը լուծելու ուղղությամբ։ ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովն իր փաստաբանի միջոցով քաղայց է ներկայացրել քաղաքագետ Ստեփան Գրիգորյանի դեմ ակնհայտ սուտ տեղեկություններ տարածելու և իր պատիվն ու արժանապատվությունը վիրավորելու համար։ Ըստ Խաչատուրովի փաստաբանի Ստեփան Գրիգորյանը հեռուստաեթերում արտահայտել է անհիմն փաստեր ու ակնհայտ սուտ տեղեկություններ, Խաչատուրովին մեղադրելով պետական դավաճանության և քարորյա պատերազմի օրերին տարածքներ վաճառելու մեջ։ Քաղայցով Ստեփան Գրիգորյանից պահանջվում է 2 միլիոն դրամ որպես բարոյական վնասի փոխհատուցում, որն ըստ փաստաբանի դատարանի վճիռն ուժի մեջ մտնելուց հետո կփոխանցվի զինծառայողների ապահովագրության հիմնադրամին։ Փորձագիտական շրջանակների ընդհանուր առմամբ դրական են գնահատում Նիկոլ Փաշինյանի կառավարության 100 օրը։ Մատնանշում են նաև որոշ փաստաթղումներ։ Կարնեգի հիմնադրամի վերլուծաբան Փոլ Ստրոնսկիի կարծիքով այսօր Հայաստանը պահպանվում է հեղափոխական էйֆորիան։ Նոր իշխանությունները հաճախ դիմում են խորհրդանշական քայլերի, որոնց մի մասը ըստ փորձագետի կարևոր են, սակայն անհրաժեշտ են խնդիրների երկարաժամկետ լուծումներ։ Կառավարության 100 օրերից հետո Երևանի փողոցներում պահպանվում է ոգևորությունը, սակայն կարծում եմ, որ նոր իշխանությունները պետք է լրջորեն զբաղվեն երկրում ինստիտուտների կայացմամբ։ Փոստրոնսկին կարևորում է Հայաստանում քաղաքական այնպիսի ինստիտուտների կայացումը, որոնք կապահովեն իշխանության փոխանցում։ Particularly for Armenia, a country where there are weak political institutions. Հայաստանում քաղաքական ինստիտուտները դեռևս կայացած չեն։ Ուստի փողոցային ժողովրդավարության հետ մեկտեղ հարկավոր է աշխատանք տանել երկարաժամկետ ժողովրդավարական համակարգը կայացնելու ուղղությամբ, որի արդյունքում փոփոխությունները տեղի կունենան ոչ թե փողոցի, այլ ընտրաթերթիկի միջոցով։ Փորձագետ Էմիլ Սանամյանը կառավարության 100 օրվա ձեռքբերումներից է համարում իշխանափոխությունից հետո քաղաքական գործընթացների խաղաղ բնույթն ու տնտեսական կայունության պահպանումը։ Նա նաև կարևորում է անվտանգության ընդհանուր առմամբ վերահսկելի իրավիճակը։ Նա առաջնահերթություն է տալիս Հայաստանում ներդրումների խրախուսմանը, ընդգծելով այստեղ կառավարության ակտիվ քայլերի կարևորությունը։ Կարծում եմ, պետք է առաջնությունը տալ նրան, որ Փաշինյանի կառավարության կուտակած քաղաքական կապիտալը վերածվի լուրջ ներդրումների և որոշումների ի նպաստ Հայաստանի։ Քաղաքագետն արձանագրում է, որ Փաշինյանի առաջնորդած ուժն այս պայն ունի հանրային շատ մեծ աջակցություն, իսկ նախկինում իշխող հանրապետական կուսակցությունը մեկուսացած է։ Այսօր Հայաստանում չկա որևէ քաղաքական կուսակցություն կամ ուժ, որը կարող է ձեռնոց նետել Փաշինյանին և նրա թիմին, հաշվի առնելով նրանց հանրային աջակցությունը։ Իսկ Փոլ Ստրոնսկին արձանագրում է, որ Հայաստանի քաղաքական դաշտն այսօր վերակազմավորման փուլում է։ Մենք ականատես ենք Հայաստանի քաղաքական դաշտի վերաձևավորմանը։ Դրա ապացույցն են ինչպես նախկին իշխող կուսակցության շուրջ ընթացող գործընթացները, այնպես էլ Երևանի քաղաքապետի ընտրության հարցում նախկին ընդդիմության շարքերի պարակտումը։ Ներքաղաքական զարգացումների հետ մեկտեղ փորձագետները կարևորում են նաև արտաքին մարտահրավերները, մասնավորապես Մոսկվայի հետ Երևանի հարաբերությունների ընթացքը։ Ստրոնսկին ընդգծում է Երևանի համար Մոսկվայի հետ հարաբերությունների կարևորությունը, հաշվի առնելով Հայաստանի աշխարհագրական դիքն ու տարածաշրջանային զարգացումները։ Նրա կարծիքով այս հարաբերությունները ամենակարևոր քնությունն են նոր իշխանությունների համար։
Իսկ վերջին շրջանի աղմակոծ ձերբակալությունների ու կոռուպցիայի դեմ պայքարի առումով փորձագետները համակարծիք են, որ կոռումպացված գործիչները պետք է պատասխանատվության ենթարկվեն, սակայն միայն ձերբակալությունները բավարար չեն երկրի առջև ծառացած խնդիրները լուծելու համար, ուստի անհրաժեշտ են երկարաժամկետ զարգացումապահովող քայլեր։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան ամեն շաբաթյա ճեպազրույցում անդրադարձել է Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հնարավոր հանդիպմանը, պատասխանելով լրագրողի հարցին, թե երբ կարող է Մոսկվայում հանդիպում կայանալ երկու երկրի արտգործնախարարների միջև Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման հարցի քննարկման շրջանակներում, Զախարովան ասել է, որ միջնորդական ջանքերը շարունակվում են։ Мы находимся в контакте со сторонами. Մենք կողմերի հետ կապի մեջ ենք տարբեր ձևաչափերում դա գործնականում, այն ամենն է, ինչ կա այսօրվադրությամբ։ Կորեայի Հանրապետության վերաքննիչ դատարանը երկրի նախկին նախագահ Պակ Կնհեին դատապարտել է 25 տարվա ազատազրկման։ Այս տարվա ապրիլին ավելի ցածր հատյանի դատարանը նրան դատապարտել էր 24 տարվա ազատազրկման։ Հաղորդվում էր, որ Պակ Կնհեին իր ընկերուհու Չհվե Սուն Սիլի հետ տասնյակ միլիոնավոր դոլարներ են վատնել։ Վերաքննիչ դատարանը սկսել է նախկին նախագահի դեմ հարուցված գործի քննությունը դատախազների պահանջով, որոնք նախորդ դատավճիռը չափազանց մեղմ էին համարել։ Շվեդիայի կենտրոնական կուսակցությունն իր շարքերից հեռացրել է ծագումով թուրք Միքայել Յաքսուելին ժամանակին թուրք ազգայնական խմբավորման անդամ լինելու համար։ Թուրք քաղաքական գործիչը պատրաստվում էր մասնակցել Շվեդիայում խորհրդարանական ընտրությունների եւ առաջադրվել էր որպես պատգամավորի թեկնածու։ Նա հայտարարել է, թե կուսակցությունից հեռացվելուց առաջ լուրջ ճնշումների է ենթարկվել, իրեն ստիպել են Թուրքիայի դեմ հայտարարություններ անել, անգամ ելույթ ունենալ խորհրդանում հայոց ցեղասպանության ճանաչման օրինագծի օգտին։ Կուսակցությունը որևէ կերպ չի մեկնաբանել այս պնդումները։ Ամերիկյան Տեսլա ընկերության Կալիֆոռնիա նահանգի Ֆրիմոնտ քաղաքում գտնվող գործարանում հրդեհ է բռնկվել։ Այրվել է վերամշակման համար հավաքված ծվարաթուղթը։ Հրշեջներն արագ են արձագանքել, միջադեպի հետևանքով որևէ մեկը չի տուժել։ Գործարանն էլ նյութական վնաս չի կրել։ Հազնիվ Կարապետյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Անկարայի ու Վաշինգտոնի միջև առանց այն էլ լարված հարաբերությունները ավելի սրելու նոր զարգացումներ են գրանցվում։ Ռուսական լրատվամիջոցները հաղորդում են, որ հաջորդ տարի Ռուսաստանը Թուրքիա կարտահանի S-400 տիպի պաշտպանական համակարգեր, չնայած այն հանգամանքին, որ ԱՄՆ-ի և ՆԱՏՕ-ի պաշտոնատարան զինք զգուշացրել են Թուրքիային, որ S-400-ը համատեղելի չէ ՆԱՏՕ-ի պաշտպանական մյուս համակարգերի հետ։ Մյուս կողմից, թուրքական ապրանքների վրա Դոնալդ Թրամփի կողմից սահմանված բարձր սակագների արդյունքում թուրքական լիրան շարունակում է մնալ ծանր վիճակում։ Հիշենք նաև Թուրքիայում կալանավորված ամերիկացի հոգևորական Էնդրու Բրանսոնի հետ կապված խնդիրը, որին այստեղ մեղադրում են ահաբեկչության մեջ, երբ Վաշինգտոնը կտրականապես հերքում է այն և Բրանսոնի դեմ հարուցված մեղադրանքները համարում անհիմն ու պահանջում նրա ազատ արձակումը։ ԱՄՆ-ի կենտրոնական հետախուզական վարչության նախկին տնօրեն Լեոն Փանետյան ասում է, թե Ռուսաստանի կողմից Սիրիա իրականացված ներխուժումը և էներգիայի հարցով Մոսկվայից Անկարայի կախվածությունը Թուրքիայի ծանր իրավիճակը ավելի են բարդացնում։ Որքան երկար սա շարունակվի, Թուրքիան Ռուսաստանից ավելի կախյալ վիճակում կհայտնվի, և տարածաշրջանում ավելի մեծ թվով երկրներ Ռուսաստանի դերը մերձավոր արևելքում կհամարեն առաջատար, ասում է նա։ Փանետան ասում է, թե լավ կլիներ, որ Միացյալ Նահանգները վերականգներ ավանդական հարաբերությունները իր դաշնակիցների հետ։ Նրա խոսքերով այդ դաշինքն է հարկավոր Իրանի և Դաեշի, ինչպես նաև ահաբեկչության սպառնալիքներին հակադարձելու համար։ Դրա համար մեզ հարկավոր է Թուրքիան, ասել է Փանետան։ Բայց այս պահին խորանում է թշնամանքը, ինչն արտահայտվում է Անկարայում երկու շաբթի օրը ԱՄՆ-ի դեսպանատան վրա արձակված կրակոցներով։ Երաժշտական թանգարաններ Գյումրիում։ Այսուհետ շաբաթ և կիրակի օրերին Գյումրու թանգարաններում աշխատանքը կուղեկցվի երաժշտությամբ։ Շիրակի մարզի տուրիզմի զարգացման և հետազոտական կենտրոնի ղեկավար Արսեն Վարդանյանի նախաձեռնությամբ երիտասարդ պատանիները հնարավորություն կունենան իրենց տաղանդ միցույց դնելու թանգարանային բակերում։ Ըստ նախաձեռնողների, սա քաղաքում տուրիզմի զարգացման լավագույն նախադրյալն է։ Ծրագիրը կմեկնարկի Մհեր Մկրտչյանի թանգարանից և կշարունակվի Գյումրու մյուս թանգարաններում ևս։ Կատարումներով ներկայացողները կլինեն ինչպես տարբեր երաժշտական դպրոցների սաներ, այնպես էլ անհատ կատարողներ ու պարհային խմբեր։ Այս շրջաններում առաջին քայլերը սկսել ենք Մհեր Մկրտչյան թանգարանից և կարող եք արդեն նկատել պատշգամբում նվագող գեղեցիկ պադանու ստեղծագործությունների շարքը, որ ամեն քայլափոխի և մենք նկատեցինք արդեն արդյունքները, ամեն քայլափոխի անձորդները կանգնում և սկսում են իրենց հեռախոսներով տարբեր նկարչական սարքերի միջոցով այս ամեն ինչը սկսում են ֆիքսել։ Եվ սա շատ կարևոր ձեռնարկ է, որ յուրաքանչյուր քայլափոխի մենք
թանգարանը որպես մշակութային արժեք եւ մշակութային կոտող մարդկանց մատուցում ենք ոչ միայն իր բնույթի մեջ, այլ նաեւ իրեն գծելով մի քանի անհրաժեշտ եւ կարեւոր այլ բաղադրիչներ դարձում ենք դրան ավելի ազդեցիկ եւ ավելի հնջեղ այցելուների համար։ Սա իրոք շատ ողջունելի ծրագիր է, որովհետեւ կենտանանում է թանգարանային կոլորիտը։ Այսինքն մահացած բժիշկներ ասես նորից վերականգնվում են եւ կյանքի են կոչվում։ Ինչպես ասում են, երաժշտությունը բժշկում է մարդկանց հոգիները։